Խնդիր 250. Հատակի 1 մետր քառակուսի մակերեսը ներկելու համար անհրաժեշտ է 400 գրամ ներկ։ Որքան ներկ է անհրաժեշտ 5 մետր լայնությամբ և 6 մետր երկարությամբ սենյակի հատակը ներկելու համար։ Համարոտագրենք 1 մետր քառակուսին 400 գրամ, լայնություն 5 մետր, երկարություն 6 մետր, 5 մետր լայնությամբ և 6 մետր երկարությամբ սենյակի հատակը ներկելու համար անհրաժեշտ է հարցական գրամ ներկ, պետք է գտնենք։ Քանի որ սենյակի հատակը ունի ուղղանկյունաձև տեսք, լայնությունը 5 մետր է, երկարությունը 6 մետր է, ապա կարող ենք գտնել սենյակի հատակի մակերեսը, երկարություն անգամ լայնություն, 6 անգամ 5, հավասար է 30 մետր քառակուսի։ Քանի որ 1 մետր քառակուսի մակերեսի համար անհրաժեշտ է 400 գրամ ներկ, ուրեմն 30 մետր քառակուսի մակերեսի համար անհրաժեշտ է 30 անգամ 400 գրամ ներկ, 3 անգամ 4 հավասար է 12, 3 0 ավելացնենք 12,000 գրամ։ Հազար գրամը հավասար է 1 կիլոգրամ, 12,000 գրամը հավասար է 12 կիլոգրամ։ Պատասխան 12 կիլոգրամ ներկ է անհրաժեշտ 5 մետր լայնությամբ և 6 մետր երկարությամբ սենյակի հատակը ներկելու համար։ Խնդիր 251. Խանութում կար 250 շիշ ծիրանի և մասուրի հյութ։ Կարդանք և համարոտագրենք, կար 250 շիշ ընդհանուր ծիրանի և մասուրի հյութ։ Վաճառեցին, երբ վաճառեցին 25 շիշ ծիրանի և 31 շիշ մասուրի հյութ, խանութում մնաց հավասար քանակությամբ ծիրանի և մասուրի հյութ, ուրեմն շշերի քանակները հավասարվեցին։ Ծիրանի հյութի շշերի քանակը հավասար է, կարող ենք այսպես գրել, մասուրի հյութի շշերի քանակին վաճառքից հետո։ Որքան ծիրանի հյութ կար խանութում։ Ծիրանի հյութ հարցական շիշ։ Ընդհանուր կար 250 շիշ։ Ընդամենը 250 շիշ ծիրանի և մասուրի հյութեր խանութում, վաճառեցին 25 շիշ և 31 շիշ, համապատասխանաբար ծիրանի և մասուրի հյութ, այսինքն հանեցին,
250-ից հանենք 25, հանենք 31։ Կարող ենք այս հարցը լուծել երկու հարցով. 250-ից հերթականությամբ հանել 25, հետո արդյունքից հանել 31, կամ 25-ին գումարել 31 և հետո երկրորդ հարցով 250-ից հանել այդ արդյունքը, այդ գումարը։ Լուծենք այսպես, առաջին հարցով մի անգամից 250-ից հանենք 25 և հանենք 31։ 250-ից հանենք 25, 225, 225-ից հանենք 31, 194։ Շիշ, քանի որ վաճառքից հետո ծիրանի և մասուրի հյութերի քանակությունները հավասարվեցին, այսինքն 194 շիշը, եթե բաժանենք երկուսի, կիմանանք, որ նրանք հավասար քանակությամբ քանի շիշ են մնացել խանութում։ 19-ը բաժանենք 2-ի, 9-ը, 1 մնացորդ ունենք, 14-ը բաժանենք 2-ի, 7, 97 շիշ, 97 շիշ յուրաքանչյուրից, այսինքն 97 շիշ մնաց ծիրանի հյութ և 97 շիշ մասուրի հյութ։ Քանի որ մեզանից պահանջվում է գտնել ծիրանի հյութ որքան մնաց, նախքան վաճառքը վաճառեցին 25 շիշ ծիրանի հյութ, ուրեմն նախքան վաճառքը կար 25 շիշ ավելի խանութում ծիրանի հյութ։ 97-ին կգումարենք 25, հավասար է 95-ին գումարենք 20, 110, 117 գումարենք, 117 գումարենք 5, 122, շիշ, ծիրանի, հյութ։ Պատասխան 122 շիշ ծիրանի հյութ։